Ձվի կեղևը կարծում է ան կնադելի աղբյուր է։ Դեռևս հին ժամանակներից հայտնի է եղել, որ հավի ձվի կպեճը շատ օգտակար է մարդու օրգանիզմի համար։ Ավելին, հնում մարդիկ այն մարացրել եւ օգտագործել են ամենօրյա սննդակարգի մեջ։ Գիտնականները վաղուց են պարզել, որ ձվի կպեճը կալցիումի իդեալական աղբյուր է, որը հեշտությամբ մարսվում է օրգանիզմի կողմից։ Հունգարացի բժիշկ Կրոնպեխները բժիշկների ու կենսաբանների մի խմբի հետ ուսումնասիրել են ձվի կպեճի օգտակար հատկանիշները։ Ինչպես հայտնի է, հատկապես ոսկորների մեջ կալցիումի անբավարար քանակը նյութափոխանակության ամենատարածված խախտումներից մեկն է։ Դրա հետևանքների ծրախիտը կամ երեխաների ադամների անհավասար սխալը աճը ողնաշարի ծերվածությունն է։ Շեղումը, վնասված ատամնաշարերը, տարիքով մարդկանց մոտ հաճախ հանդիպող ոսկրային փխրությունը եւ այլն։ Կալցիումային խախտումների հաճախ ուղեկցվում են սակավայրունությամբ, տարբեր ալերգիաներով, շրթունքների մոտ հերպեսի առաջացմամբ, մրսածության նկատմամբ հակվածությամբ։ Կանանց մոտ այս ամենին ավելանում է նաեւ սպյա կաթուրանքը կանանց ցերական օրգանների ծնտապիրության կծկածավերի թուլացումը, արգանդի մկանների թուլացումը, ատոնիա, կալցիումի փոխանակման հետ կապված խախտումները դժվարությամբ է հաջողվում վերականգնել նույնիսկ հատուկ պրեպարատների օգնությամբ։ Դրա համար էլ շատ հաճախ խորհուրդ է տրվում, որպեսզի օգտագործեն այս հիանալի ձվի կպեչները, որոնք երբեք չի կարելի թափել, քանի որ այն պարունակում է 90%-ով բաղկացած է կալցիումի կարբոնատից, ածխաթթվային կալցիում։ Ի տարբերություն տարբեր պրեպարատների շատ հեշտ է մարսվում։ Ընդ որում, կճեպը նաև օրգանիզմի խիստ ամենաանհրաժեշտ միկրոէլեմենտներ՝ երկաթ, ֆտոր, բրինձ, մարգանց, մոլիբդեն, ֆոսֆոր, ցինկ, կրեմնիում, սիլիցիում, ծծում, ընդհանուր թվով 27 էլեմենտ է պարունակում։ Հատկապես կարևոր են կրեմիումը եւ մոլիբդենը, որոնց պարունակության մեր ամենօրյա սննդի մեջ չափազանց քիչ է, սակայն դրանք անհրաժեշտ են մեր օրգանիզմի կենսաքիմիական ռեակցիաների նորմալ գործընթացի համար։ Ուրեմն, նաև ներկասնեմ ձեզ օգտագործման ձևը, պետք է այն թարմ վիճակում օգտագործել, առանց լվանալու երբեք չօգտագործեք, թողեք 5 րոպե մնա ձվի կպեճը, որպեսզի տեսեք, երբ որ ձուն մենք կոտրում ենք, ինքը կեղտոտ է եւ վիրուսներ կա իրա վրա։ Պարտադիր շատ լավ լվացնում եք, 5 րոպե թողնում եք հեռացրած ջրում։ Նոր օգտագործում եք տարբեր գերակրատեսակներին։ Իսկ ընդհանուր առմամբ կարելի է այն ճզմել, օրինակ, սխտորի ճզմիչով, ոչ թե մսաղացով վաղալ, այլ լավ մարում են եւ շատ տեղեր նույնիսկ ձվի կեղևը վաճառվում է։ Դրա համար էլ ծնտակարգում կարելի է ամեն մի կերակրատեսակի մեջ աղի պես ավելացնել մի փոքր ձվի կեղևի փոշի եւ օգտագործել այն։ Սիրելիներ, այսքան ինչ այս պահին ցանկացակիցվել ձեզ հետ, մնացեք մեր ալիքում, հետևեք, ես իր կայանք տեղադրեմ մի ֆիլմ, որը կարող եք դիտել, որը ձեզ շատ օգուտ կպ և կոգնի, որպիսի առողջ լինեք, առաջինը հոգեպես, որովհետև առողջ մարմնում կա առողջ հոգի։ Դրա համար, եթե բժշկվի ձեր հոգին, ապա առողջ կլինեք ձեր մարմնով եւս։ Այդ ֆիլմի վերնագիրն է Յանի օն, ռուսերեն տարբերակով է տեղադրված, ես այս մասին նորից եմ խոսել մեր ալիքում, այնպես որ սիրկային սեղմելով կարող եք դիտել այն։